եկեք միասին ասենք, որ ես ուրախ եմ Տեր քո տան մեջ։ Եվ երբ որ իմ ուրախությունը այդպես լինում է, սարերը հալվում են, փլվում են։ Ամեն։ Ես դի սովորեմ Աստծո համար։ Մենք եկեք կանգնենք ոտքի։ Եկեք միասին ոչ թե սաս երկը Աստծուն եկա իրար ասենք։ Սկզբից ծիրոջ ասենք, հետո իրար ասենք։ Ես ուրախ եմ Տեր քո տան մեջ։ Բարձր ասենք։ Ես ուրախ եմ Տեր քո տան մեջ։ Hallelujah. Ես ուրախ եմ Տեր քո տան մեջ, ես ուրախ եմ քեզ նորիան, ես ուրախ եմ միայն Տեր քո տան մեջ։ Իրենով եք ուրախ, ամեն։ Ես ուրախ եմ, ես ուրախ եմ Տեր քո տան մեջ, ես ուրախ եմ քեզ նորիան, ես ուրախ եմ միայն Տեր քո տան մեջ, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, սարեր են հագում, հագում սարեր, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ ներկայության մեջ, քո սուրբ Ուզում եմ պատկերացնես, Տերը այստեղ ներկա է, ամեն։ Եվ այդ սարերը պիտի հալվեն։ Սարը հոգսի եւ հիվանդության, քո երեսիցով Տեր, սարերը Էրեք արտակեղբայր Ասատրյան ինձ միաց սիրուն խոսք ուղարկեց ձեզ համար կարդամ։ 142 Սաղմոսի 7-րդ խոսքը։ Ասեն ինձ էր ուղարկել, որ ես սկսեցի իր համար աղոթել, բայց դու ինձ համար աղոթեցի։ Իմ անձը հանիր բանտիցը, որ գոհանամ քո անունից։ Արդարները կպատեն ինձ, երբ որ ինձ բարություն անես։ Իմ անձը հանիր բանտիցը, որ գոհանամ քո անունիցը։ Շատ հետաքրքիր էր այս խոսքը, վերցրեցի, լավն էր, սիրեցի, անցավ քանի ժամ ու գիշերը աղոթում եմ, որ մտածեմ այսօրվա համար, ուզարմն է Սուրբ Օգին, առանց հիշեի, որ ես համար եկել ա, ես տարավ Ֆիլիպեի բանտը, հիմա կասեք է դրա մասին շատ ենք լսել, բայց գիտեք, ասում եմ, ուրիշ ձևով այսօր դրա մասին խոսել։ Մենք շատ ենք լսել, որ հա բանտը փառաբանեցին, օրհնեցին, աղոթեցին, բանտը ճեղքվեց, բայց սկսեց Սուրբ Օգին մի հետաքրքիր բանով ինձ հետ խոսել, որ այստեղ հանդիպում ենք Պողոսի Շիղայի պատմությանը, բայց ընդհանրապես ես չեմ ուզում Պողոսի ու Շիղայի մասին խոսել, ուզեմ բանտապետի մասին խոսել։ Եվ մենք բանտապետ են մարդն էլ, որ իրենց կապեց բանտում, հետո բանտը երբ որ փլվեց, գործկարգելու 16-րդ գլխի մասին են խոսում, դուրս եկավ, ապաշխարեց, նրանց խոցերը լվաց և այլը, բայց ինձ այդ խորհրդաբանորեն կարելի ասել ես ձեր Տերը խոսեց, որ գիտեք շատ անգամ մենք ինքներս բանտապետ ենք, և մեր խորքերում բանտարկում ենք մարդկանց, բանտարկում ենք շատ խնդիրներ, և կարիք ունենք արձակելու մարդկանց։ Ես միշտ խոսում ենք, որ ես բանտապերը, բանտապետը խեղճ Պողոսին ու Շիղային գցել էր բանտի մեջ և այլն, բայց դա միանգամից զգացի Տեր, արդյոք ես բանտապետ չեմ, և իմ ներսը լիքը շղթայված մարդիկ չեն աղաղակում, արդյոք երբ որ մեկին դու վիրավորում ես, արդյոք եթե մեկին դու նեղացնում ես, չես բանտարկում իրեն։ Աստծո խոսքը մեզ պարզապես խոսում ա սրա մասին, որ կարակելոս 16-րդ գլխում, որ ամբոխը հարցակվում են Պողոսի ու Շիղայի վրա, ծեծում են, և նրանց շատ խոցեր տալուց հետո ասում ա բանտը գցեցին, 23 խոսում, բանտապետին պատվիրելով, որ նրանց զգուշությամբ պահի։ Ես շատ նմանություններ գտա, իմ մասին ասեմ, ու ձեր մասին մտածեք, բանտապետի ու երբեմն իմ կյանքի մեջ։
Ովքեր են բանտապետները? Բանտապետները շատ կոպիտ մարդիկ են։ Բանտապետները կաշառակեր մարդիկ էին, ասեք էլ ինչ նմանություն կա։ Բանտապետները մարդիկ էին, որ զորեին ասում, շատ դաժան էին, ուժեղ էին, երբեմն կարող թույլ մարդ էին, բայց ուժ ունեին, իշխանություն ունեին իրենց մեջ։ Եվ այս բանտապետն էլ դրանցից մեկն էր, բռնապետ էին, երբեմն անզգա էին, երբ որ մի բանի առաջ դեմին կանգնեցին, օրենքն ասես պահանջում։ Եվ այս բանտապետները մարդիկ մարդկանց բանտարկում էին ու պահում էին։ Իր մասին գրված է, որ նրանց զգուշության պահենայել, պատվեր առած, նրանց ներսի բանտը գցեց, նրանց ոտները պնդացրեց ոչխումը։ Դեք մեր կյանքում էլ է շատ պատահում, որ որպես բանտապետ որոշ մարդկանց մեր ուղեղի մեջ լավ ծեծում էին։ Հետո նրանց մի լավ ասենց կապտացնում ենք, կարող է խոսքերով, կարող է տեսին ուրիշ բաներով, հետո շղթայում ենք, իրանց ոտեր դնում ենք կոճղի մեջ, որ հանկարծ մեզ չմոտենան, ոչ թե մեզ, բանտապետը շատ չէր կապը ստեղծում բանտարկյալների հետ, բայց բոլոր իրանից վախենում են ու ճանաչում են։ Ոչ շատ անգամ մեր մեջ կարող այդպես մարդիկ կա, որոնց վիրավորել ենք, իրանք մեզ վիրավորել են, ու այդ մարդիկ շղթայված են մեր ներսը։ Ինչի եմ ասում շղթայված են մեր ներսը, չեն գնում, գիշերը մեր անկողնու մեջ են, մեր մտքի մեջ են, մեր առօրյայի մեջ են, մենք դրանց հետ խնդիր ունենք, որտեղ մենք պատրաստ ենք դրանց ազատենք մեր բանտից։ Ու այսօր ուզում դրա մասին խոսեմ, որ բոլոր սենց ասենք, Տեր, ես չեմ ուզում բանտապետ լինել, ուզում ազատեմ ամեն ինչ կա։ Վերջում այդպես եղավ, պատմությունը մեզ այդպես է տանում, որ բոլորը ազատվեցին։ Շատ դժվար է, մենք լսում ենք, որ մեկի պիտի ներենք և արձակենք, բայց եթե մենք չենք փոխվում այդ վիճակից, չենք արձակում, չենք բաց թողնում, և այդ մարդկանց ոտքերը միշտ տնում ենք այդ կոճղի մեջ։ Մատթեոսի 18-րդ գլխում 28-ից 30-ը այն պատմությունն է, որ Պետրոս Հիսուսին հարցնում է, ասենք ավելի շուտ, բայց այդ համարներում, քանի անգամ ներեմ եղբորս, 7 անգամ, Տերն ասում է 77, և պատմում է հետևյալ պատմությունը, որ մի մարդ 10,000 կանքար պարտք ուներ, գնաց իրա թագավորի մոտ, տիրոջ մոտ, Տեր իրան ներեց, ինքը դուրս եկավ։ Դուրս եկավ, 28-րդ խոսքում ասում է, որ հանդիպեց իր ընկերոջը, որ 100 դայեկան է իրան պարտք, և ասում է, նրան բռնեց, խեղտեց, բանտապետությունը սենց է սկսում, պիտի 10-ին պարտքս, ինչքան Աստված մեզ ներում, մենք ուրիշներին չենք ներում, ինչ լավ է մենք Աստված չենք, չէ, ձեր բախտը բերել է, ես Աստված չեմ, իմ բախտը բերել է, դուք Աստված չեք, և ասում այդ մարդը խեղտում է, և ասում ինչ պարտքս չտաս, նրան բանտարկում է, բանտ է դնում։ Մենք երբ որ մարդկանց չենք ներում, չենք բաց թողնում, մենք բանտարկում ենք նրանց, մենք էլ ենք հետո բանտարկում։ Ես ոչ ուզում եմ բանտապետ մնամ, ոչ ուզում եմ բանտարկյալ մնամ, ամեն։ Մենք մեր ներսի բանտերը երբեմ ունենք, որ գերի ենք որոշ բաների, բայց շատ անգամ մենք ինքներս ենք մարդկանց գերի անում։ Ուսի ասեք, չէ, ես չեմ գերի անում, բայց ժողովուրդը ինչ են քո մտքի մեջ, ես ինձ եմ նայում, բայց ժողովուրդը չի, ում է դես կռիվ տալի քո մտքի մեջ, շղթայել ես, ծեծել ես, լավ մտրակել ես դրանց, հիմա չես էլ բաց թողնում այդ մարդկանց, անդադ քո մտքի մեջ է, կարող է դրանք քո ընտանիքի անդամներն են, կարող է ամուսնալուծված ամուսինն է կամ կինն է, կարող է ես իմ ընկերն եմ, որ իր տնից դուրս ես եկել երկար ժամանակ, ու հələ դեռ մուր կա այնտեղ, չգիտեմ, կարող է այն երեխանը, որ լավ կռվել ես, հետո իր ուզածին չի ասել, դու էլ քո ուզածին չես ասել, իրար հետ բախում ու խնդիր ունենք, և սրանք բոլորը մեր բանտարկյալներն են, սիրելիներ, այդ մարդուն դնում է բան, մը պարտքս չտաս, և իսկապես երբեմն երբ որ մարդ նայում է իր ասում, Տեր Աստված, արդյոք դու մեզ կանչել ես բանտապետ լինելու, կարող է մի հատ մայր տան մեջ բանտապետ լինել,
Որ մի հատ հովիվ եկեղեցու մեջ բանտապետ լինի, որ մի հատ հայր տան մեջ բանտապետ լինի, որ մի հոգ իր աշխատանքի տեղում բանտապետ լինի, ցավոք կարող է մի հատ խմբի ավակ իր խմբի մեջ բանտապետ լինի, հույսում որ ոչ մեկը չլինեք։ Ես չեմ ուզում մեջս ամեն մեկից ներսը խուցեր կա, չէ՞, սենյակներ կա, ամեն միտեղ մեկի շպարտել ենք ու լավ կացով խփել ենք, հետո էլ միշտ է տա հետ մենք խնդիր ունենք, դա ցույց է տալի, ես իրան պահում եմ իմ բանտի մեջ, հիմա մի քիչ շատ սուրգրային գուցե հիմք չեմ ասում, խորդով եմ խոսում, բայց դա կա մեր կյանքի մեջ, մենք կարիք ունենք, որ այդ վիճակից դուրս գանք և ներսի բան տնակցում, որտեղ որ ոչ մի կապ դրսի հետ չկա, և ոտքերն էլ պնդացնում ա կոճղում, այսինքն այդ մարդը չի կարող քայլել, չի կարող քայլ անի դեպի քեզ, և ամեն ինչը փակված ա դեպի քեզ, և սա իսկապես բանտապետություն։ Կարող ես ասես, Տեր, ես չեմ ուզում բանտապետ լինել։ Եթե կա մեկը, որ դու անընդհատ քո ուղեղի մեջ հետը կռիվ ես տալի, ինքը քո գերին ա, քո բանտարկյալն ա, կարող ասես, կարող ես եմ իրա գերին, չգիտեմ որը դու ում գերին եք, կամ որս ում գերին ենք, ես չանեմ ինձ առանձնացնեմ, դա բանտ ա, որ մենք պետք է դա փլենք, ամեն, դա բանտ ա, որից պետք է ազատենք մարդկանց, և մեր ներսը ազատ լինի, ես չեմ մոռանում այդ երկրորդ, երբ որ 14 տարի առաջ էր, երբ որ առաջ անգամ այդ ազատագրությունը ապրեց, սենց արեց, ներսս ոսկու պես փայլում, դա այն ժամանակ ա գալի, երբ որ մարդ ազատվում ա ամեն այդ ներսի խնդիրներից, այն որ Սուրեն եղբայր շատ սիրուն էր ստեկիրակի օրը խոսում, մարդիկ, որ անցնում են մի կյանք դժվարություններից, տեսնում եք իրանց զրույցը տարբեր ա, որտեվ դժվարություններով են անցել, մենք երբեմն կարող ենք մեծ-մեծ բաներ խոսենք հոգևոր դաշտում, բայց իրականում դա չլինենք, կարող է մեր ներս ենքան ահավոր վիճակի մեջ, բայց դրսից ասենք, որ չէ, մենք ուզում ենք այս հաղթություններն ունենանք և այլն և այլն, շատ չեղվեմ, այդ բանտի մեջ լիք ուրիշ բանտարկյալներ կային, երկուս առանձնահատուկ էին, երանելի ես, եթե քո մեջ բանտարկված են աղոթքող մարդիկ, եթե եկեղեցու բարեխոսներին ես բանտարկ եմ, պարկ տիրոջը, որտև այդ բանտարկյալներից երկու սարաքելական ծառայություն ունեն, ողոս սարաքյալ և Շիղան, և մենք էլ կարող ա բանտարկենք, կարող ա եկեղեցում մենք առաքելությունը բանտարկենք, կարող ա մարգարեությունը բանտարկենք, որ չթողնենք մեկը տեղի չարժվի, և դրա համար անընդհատ գերի ունենանք մեր բանտումը, և ես ցույց տամ, որ իբր ես եմ տուժվածը, ես խնդիր ունեմ, բայց բանտապետը հենց ես եմ, և ես կարիք ունեմ իմ բանտի դռները բացեմ, ասեմ, Տեր, բրախիր սրան սղիր տանը, Տեր, թող սրանք դուրս կան, ես ինչ եմ ապրում, ես իմ խուցերը, ես իմ սենյակները, մեկը ուրախության տեղա, մեկը հաղաղության տեղա, մեկը տեսիլքների տեղա, մեկը խոսքի հայտնության տեղա, մեկը պարգևների տեղա, ես լծրել եմ ու բանտարկել եմ տարբեր մարդկանցով, պատրաստ եք ես քիչ դռները բացենք, ազատենք, ու ոչ ոքու չպահենք մեր ներսը, ոչ մի մուր, ոչ մի խնդիր, որտեվ Տեր, ուզում եմ ես ազատ լինել, ուզում եմ իմ ներսը բաց ու ազատ լինի։ Այդ գիշեր, այդ բանտում մի հատ ուրիշ գիշեր էր, այդ բանտապետը միշտ ենց եկելին, մարդիկ գնացել էին, ոմանք արդեն ընդ կթում էին, բայց երկու մարդ աղոտք ու երկրպագություն բարձացրին, աղոտն ու երկրպագությունը, երբ որ բարձացավ տեղ, հարաբանություն չէր, դարդոտ աղոտք են բարձացրել, մենք փոխում ենք, ասում ենք հարաբանություններ, ծափին տալիս ենք, շարժվեց, չէ, ոնց ինձ ծափ տալի, ոնց ինձ ոտ խփում, ոտերը շղթայի մեջ էր, ուղղակի գրված կես գիշերին աղոտք էին անում, օրհնում էին Աստծո, գողություն էին բարձրանում, գիտես այդտեղից սկսում ա բանտի փլուզում, ամեն, մենք երբ որ երկրպագություն ենք անում, մեր ներսում բարձրանում այդ աղոտն ու երկրպագությունը, և ինչքան մենք ավելի երանելի ենք, եթե շղթայվածներից որևէ մեկ աղոտքի մարդ ա,
ու մեր ներսում, գուցե տրոպենի մարդը մեր ներսը չի, միտքս լավ է հասկանում, չէ՞, բայց այդ մարդը մեզ համար աղոթք ու գողություն է դարձածը։ Պողոս առաքյալը բանտից ասում է գողանում եմ ձեզ համար։ Եվ դրա համար բանտերը իր համար բանտ չէր թվում։ Մենք երբ որ ուզում ենք ազատվենք, երբ որ ուզում ենք այդ մեր բանտի դռները բացվի, եւ այդ ոչ մի շղթայված, ոչ մի վիրավորված, ոչ մի գերի չմնա, կարիք ունենք, որ աղոթք ու երկրպագություն բարձրացնենք։ Ամեն։ Որտեւ երբ որ ես սկսում եմ աղոթել, խոնավ բանտի մեջ բարձրանում Աստծո կրակը։ Եվ որ ես սկսում եմ աղոթել այդ մութ բանտի մեջ, այդ մութ մեր աշխարհում բարձրանում է Աստծո լույսը, ամեն։ Եվ որ ես սկսում եմ երկրպագություն ու գողություն բարձրացնել, իմ ներսը մի բան փոխվում է։ Ինչու ենք երկրպագության ժամանակ բավարարած, բավարարված, օրհնված, որտեւ մենք բարձրացնում ենք երկրպագություն եւ աղոթք, ամեն։ Կես գիշերին այդ բանտի մեջ բարձրացավ աղոթք։ Բանտապետները հաճախ բանտի կողքին էին կամ մեջն էին մնում եւ հաստատ դա իրան օգուտ էր։ Մենք եթե որ խավարի մեջ ենք լինում, մթության մեջ ենք, դառնության մեջ ենք, ատելության մեջ ենք, կամացուկի փախչում ենք աղոթքից, ասում ենք հանկարծ ձեռք չդնեն իմ վրա, հանկարծ չաղոթեն ինձ համար, որ ինքս գիտեմ ինչ վիճակի մեջ եմ, եւ կարծես չեմ ուզում վիճակս մեկը տեսնի, բայց եթե որ աղոթք ու գողություն ա բարձանում, մեր ներսը սկսում ա սենել փայլել ու նորոգվել, ամեն։ Եվ ես գիշեր ուզում ենք մենք ստեղ աղոթք ու երկրպագություն բարձրացնենք։ Ուզում եմ օրհնել իմ ներսից Աստծուն, որտեղ եթե ես բանտարկած ունեմ, այդ բանտարկյալներին անիծում եմ։ Բանտապետը հաստատ բանտարկյալներին քացով խփում էր, անիծում էր, հայհոյում էր, վատ խոսքեր էր իրենց ասում։ Եվ մենք էլ կարող ենք, երբ որ կռիվ ենք տալի մեկի հետ անընդհատ, դու ես, ես դու արեցիր այդ աման։ Ես հիշում եմ մամաս, բաբական մեծ էր տարիքով, հիշում եմ անգամ տանիքում քայլում էր, ես գնացիմ դրա հետևից ականջում, ինք խոսում էր, կռվում էր, գիտեք շատ ու մեր հետ էր կռվում, տալներյու տե կորկիների հետ էր կռվում, եվ մեկ-մեկ ես իրան բռնցնում էի այդեղ, գիտեք, որտև կռիվ էր տալի անընդհատ, իրան ներս այդ մարդիկ կարծես իրա մեջ շղթայված էին, ու մենք սկսում ենք այդ ձև կարծես այդ մարդկանց այդ կռիվ տալ մեր ներսը, եվ դա ցույց է տալիս, որ այդ մարդիկ կարծես մեր գերին են։ Եթե այս խոսքերը քո հետ խոսում ասես կամացուկի տիրոջ, ասա Տեր, ճիշտ ուզում եմ ազատվեմ, ամեն, ուզում եմ բաց թողնեմ, ուզում եմ այդ մարդկանց արձակեմ, ես չեմ ուզում իմ մեջ բանտարկյալ բան, ախ ես էլ եմ դառնում նրանց բանտարկյալը, ես էլ եմ դառնում նրանց գերին։ Հիշում եմ մի հատ հովիվ էր ասում էր, որ ինքը այսպես էր վկայում, ասում էր մի անձնավորություն կար, որ խնդիր էին ունեցել, հետո ասում է, ես զգում եմ շատ ազատ եմ, շատ լավ եմ, հենց որ փողոցում հանդիպում է այդ մարդուն, ում ինչ սխառնում էր, ես հասկացա նրա գերին եմ, ես հասկացա, որ ես երբ որ նրան տեսնում, ես պիտի խորնվի ամբողջ ներ աշխարհս իրար, բայց ասում է, մի օր աղոթեցի Աստծո Տեր, դու ես իմ Տեր, եւ ես ազատ լինեմ սրանից, եւ ասում հաջորդ անգամ երբ որ տեսա, ներսս ազատ էր, մոտեցա, բարևեցի, խոսեցի, եւ արդեն ես ազատ էի։ Ամեն, ով որ չի ուզում բանտապետ մնա, թող ասի ամեն, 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 իրենք աղոտ կանելով օրհնում էին Աստծուն, բան, և բանտարկվածներն էլ նրանց ականջ էին դնում, աղոտն օրհնությունն ա, որ մեր բանտի վիճակը կփոխի, ամեն, քո աղոտքն ու երկրպագությունն ա, որ քո ներսը իսկապես կթարմացնի ու կնորոգի, դրա մասին ասեցինք արդեն, բայց ուրիշ ինչ ա կատարվում, որ ստեղ փոխվում ա ամեն բան, և ասում է, հանկարծակի մի շարժ եղավ։ Ուզեմ շատ մի քիչ ասի, որ մինչև որ բանտի հիմունքներն էլ շարժվում էին։ Եվ իսկույն բոլոր դռները բացվեցին և ամենքի կապանքները արձակվեցին։ Հանկարծ մի հատ շարժ։ Գիտեք, մեր կյանքում երբեմն բաներ ա պատահում, որ շարժի նման ա, այդ գիշեր ոչ ոք չէր ուզի տել շարժը։ Բանտապետը հաստատ չէր ուզի, որտեւ իրենից կպահանջվեր այդ ամենը, բանտապետը քնած էր երևի, բայց մի հատ շարժ եղավ, Աստված երբեմն շարժեր ա թույլ տալիս, մի հատ քո բանտը շարժ է։ Անցած շաբաթ մենք մեքենով
մի հատ շարժ ունեցանք։ Հաճախ մեր շրջապատում շարժ է լինում, մի հատ դու սթափվում ես, շարժվում ես, ու մեկ էլ քեզ ես գալիս, ասում ես, Տեր, շնորհակալ եմ, որ բանտը շարժեցիր, շնորհակալ եմ, որ դու բան ցույց տվեցիր, ես երբեմն չես ասում, ինձ մեկնաբանես, ինչ ասես, մեկ մերոնց ես կատակով ասում, ոնց ես, ասեմ, լավ եմ, ուղղակի, գիտես, ասինքն ինչուի վրա եմ մտածում, որ հալ մոռացել եմ, ասում մի հատ լավ փառաբան եմ, որ սաղ եմ մնացել, բայց շարժը, մեր բանտը շարժում է, որ մեր ներսի բանտարկվածները փախչի, ամեն։ Եվ եթե մենք ես գիշեր մենք չարցակենք իրենց, հաստատ Տերը մի հատ շարժ կբերի, որ դու արցակես իրենց ներսին։ Եվ ես զգացի, դերետի են առաջորեր չեմ զգացի, ես վերջոր էր ավերի շատ, որ գոնե կարող եմ ասեմ, Տեր, շնորհակալ եմ, որ շարժեցիր, շնորհակալ եմ, Տեր, եվ իհարկե ուրիշ վերջի ամիսներ լրիվ շարժեր, եվ Եվ որ մեր բանտը, մեր էությունը, այդ բանտը մի հատ կառույց էր, մի հատ շենք էր, որ այդ մարդիկ մեջն էին, եվ այդ աղոտքից ու գոհության աղոտքից ու օրհնանքից շարժվեց իր ներսը։ Մենք պետք ունենք շարժվել, ամեն։ Երբ մարդ որ լցված ատելությունով, խռովությունով, խառը վիճակով, հենց որ լսում է մի հատ հարազատը մահացել է, ինչ արիվ խառից ինչի տողեցի։ Գիտեք, տարիներ առաջ մի հատ տանիքի մեջ էինք, որ մայր ու աղջիկը իրանց աղջկան կորցրել էին քրոջը, մայրը մխիթարված էր, աղջիկը մխիթարված չէր, ու լացում էր անընդհատ, վերջում պարզվեց, Էլիսայի հետ ինքը աղոթքի մեջ, ուրիշ երկրում, վերջում պարզվեց, որ այս աղջիկը իր քրոջը այդ խռովը ա եղել, մի ամիս առաջ նախքան այդ աղջկա մահը, և չի հաշտվել, և հիմա, հետո մի անգամից իր տաճարը շարժվել է, մի անգամից իր բանտը շարժվել է, գիտեք, մենք մարդ ենք, մեր ներս ենքան խորնա, մեր հոգին ենքան խորնա, մեր միտք ենքան խորնի, ես երբ եմ կատակով ասում, մեկը միտքը սանջատի մի հոգի, տասը բան եմ մտածում այն պահին, և ենքան բաներ կարող է լինի, ենքան մտքեր կարող է իրար մասի անենք մենք, բայց եկեք արձակենք, մի քանի օր առաջ մի հատ հատված էի կարդում, Հեսուի գրքից, այն բաժինը, որտեղ Ռուբենի ցեղը վերադառնում է Մանասեի ցեղի հետ, գիտեք, Իսրայելը մի քանի ցեղ մնացին գետի են կողը, մի քանի ցեղ գետի ես կողը, և ես ասեմ շատ հետաքրքիր է, մտածում եմ գուցե մի հատ կիրակի պատմեմ, բայց այսօր պատմեմ, և նրանք վերադառնում են, և գետի են կողը քարերով մի հատ կոթող են շինում, ու գնում են, այս կողմի ժողովուրդը իրանց եղբայրին լսում են, սրանք կոթող են շինում, ասում են, ես ինչ խայտառակություն ա, ուրք են սարք է, այդ ոչինչ, աստուն անարգել են, չեմ անում զոհասեղան են շինել, այդ քիչ էր հալա մեզ էլ են, այնքան բաներ են մտածում դրանց մասին, ու մենք էլ շատ անգամ սենց ենք, չէ, կարող է իրար մասի լիքը բաներ, ու շատ անգամ մենք տանջվում ենք մեր ենթադրություններով, որ ենթադրում ենք, արև չտվեց, գիտես զանգել եմ, 5 անգամ զանգել եմ, չի պատասխան, SMS եմ արենձի, չի պատասխան, չի ուզում իս տեսնում, իշ գիտես, մենք ապրում ենք, տարվում ենք դրանով, ու շատ անգամ տես այդ մարդկանց բանտարկում ենք մեր ներսը, 2 SMS-ով, 4 հեռախոսով, այդ մարդուն շղթայել եմ, ամուր ոտերն է դրել եմ կոճղի մեջ, ու շատ անգամ մենք այդ թյուրիմացություններով ապրած, սկսում ենք դառնանալ, վատանալ, ու մեր ներսի անուշ տաճար բանտ ա դառնում, դեռ լիքը գերիներ լցրել ենք, այդտեղ ու պահում ենք, և հետո ինչ ա լինում, պատմությունը այսպես է, հետո մարդ են ուղարկում, քահանապետը, եթե չեմ սխալվում, Աբիաթար քահանան, մարդ ա ուղարկում, ինքն ա գալի, հարցնում են այդ Ռուբենյաններից, «Էս ինչ եք արել, էս ինչ վիճակ ա, չեք էլ ամանչում, կուրք եք սարքել»։ Ու նա կը ասում են, «Չէ, սիրելին է»։ Բացատրում է, նայեք, միշտ երևույթ ուրիշ ձև ա երևում, այդ երբ որ մարդուս բացատրություն ես ուզում, ասում ես լավ կներես, նոր հասկացա, 8 շաբաթը մեր տուն քո հետևից ենք խոսում, լավ ասեցիր, որ տենց ա խնդիրը, չէ, ինչքան ենք մենք էս բանտը, ընդանք էլ բացատրում են, ասում են, նայեք, ես քա մենք ոչ զոհասեղան ենք սարքել, ոչ աստծուց ենք հետ դարը, սրանք դրել ենք, մեր երեխիկը մեծացան, ասեն, որ ինչու ենք մենք գետի ես կողը ապրում, ասենք նրանք մեր եղբայրներն են,
մենք գնացինք իրենց օգնեցինք, հետ եկանք, այս էլ սարքել ենք ստե, որ իմանակ, որ մենք այդեղ հաղթություններ ենք ունեցել, բայց նրանք իրենց մեջ գցում, բռնում, էս հաստատ, դա մեկի համար ուզում են տարեդարձ անակնկալ անել, ինչ են անում, սկզբից իրան մենակ են թողնում, չէ, հազար ձև բանա մտածում, էլ ինձ բանա տեղ չդրեցին, էլ ինձ բան, մեր մտքերը շատ ուժեղ ու կարող այդպես բան է, բայց տիրոջ աղոթքը, երկրպագություն, այսինք աղոթել տիրոջը, մեր բանտերը շարժի, ամեն, ու Տերը շատ անգամ շարժում է, որ դու մի հատ տեսնես, որ այդեղ բանտ ունեիր դու, գուցե խոսում ենք, որ հա, մենք ազատագրում ենք բանտերից մարդկանց, բայց կարող ենք այս բանտարկել ենք մարդկանց, չենք արձակում, ես առաջ գնամ շատ ասելիք կա, շատ ձեզ բան չանեմ, և Եվ որ այդ բանտը շարժում ասմ, բանտի հիմունքներն են շարժվում, Տերը թույլ է տալ, երբ է մեր հիմունքները շարժվի, թույլ է տալի մեր եկեղեցական հիմունքները շարժվի, մեր անձնական հիմունքները շարժվի, և մենք այդ մարդկանց, որ գցել ենք ներսի բանտն ու կապը դրանց հետ կտրել ենք, կամ չենք ուզում կապ ունենանք, փախչում ենք այդ մարդկանցից, Տերը հիմունքները շարժում է, որ այդ մարդիկ դուրս գան, դու հիշես այդ մարդկանց, Եվ գրված է, որ բոլոր դռները բացվեցին և ամեն կապանքները արձակվեցին։ Գիտեք, մենք շատ ենք ասենք, Տեր, հոգուս դռները բացում է Մարի, խնդրում եմ, հոգու դռները բացի, թող երթան, թող գնան։ Ես կարիք ունեմ, շատ անգամ արձակեմ մարդկանց, բաց թողնեմ, Տերը գալիս է, խնդիր չունի, բայց այդ տղերքին, այդ մարդկանց բաց թող, թող գնան, թող արձակվեն, թող հանգիստ լինեն։ Որտև տեսեք, եթե ես մեկին կապում եմ իմ մտքի մեջ, ես մեկի մասին անդադ բամբասում եմ, խոսում եմ, մկներ եք անդադ ինձից եմ օրինակ տալ, իմ մտածեք դուք շատ լավն եք ինձանից, օրինակի համար եմ ասում, այդ մարդուն ես կապում եմ, ես ազդում եմ իր հոգևոր մթնոլորտի վրա, ես խնդիրներ եմ ստեղծում իր կյանքի համար, բայց Տերը թույլ է տալի, որ մեր բանտերը շարժվի, հիշում եմ, երբ որ այդ պահին շուռ եկանք, Ես մտածում եմ, ասում եմ, ես եմ, Տեր չեմ ողոտում ես եմ, իսկապես չէի հավատում, ուշքս տղանեին էր, ոնց եք տղերք, լա, բայց ես ինձ համար պատահի, չես կարող պատկերացես, քո համար կարող ատես բան պատահի, պատահեց, ու շարժվեց բանտդ, հետո դուս եկար, և հենց այդտեղից իմ համար հանդիպումները սկսեց, հանդիպեցի մի ազնվորության, որ տարիներ էր կսիրեի հանդիպեի, չէինք տեսել, ասիտեր շնորհակալ եմ, Պաստորեն ես մի գերին ազատվեց, եկեն ժամանակ չէի հասկանում, հիմա եմ ասում, և Տերը իսկապես շարժում է, որ բացվի մեր դռները ամեն, բացվի մեր շղթաները, որտեղ մենք ուրիշներին շղթայում ենք, բայց ինքներս մեր շղթաները չենք տեսնում, Տեր ուզում եմ բոլոր շղթաներս վայրը գնում, կարո՞ս երկու ձեռքերդ բարձացնես, և ասես Տեր, եթե ով որ շղթայվածը չի կարող երկու ձեռ բարձրացնի, ամեն, ուզում եմ Տեր Աստված ազատ լինեմ, ուզում եմ, որ ամբողջովին շարժ գա, ուզում եմ, որ Տեր իմ բանտը, ով Տեր շարժես, ես թույլ եմ տալիս, և քեզ օրհնում եմ, օրհնիր տիրոջը, երկրպագիր իրան, փառք ու պատիվ բարձացու իրան, ասա Տեր, ես ձեռքերս տարածում եմ շղթաները քանդվի, դռները բացվի, ես ազատ լինեմ, ու մարդիկ էլ ազատ լինեն իմ ներսից, մարդիկ իմ աչքերից, իմ հայացքից ծածկվեն, Ես ուզում եմ ազատ լինել, ամեն, ենց այդ բարձացած երկու ձերովը միատ ծափարիր քո Աստծուն։ Եվ սա Տեր ուզում եմ իսկապես, ես չեմ ուզում բանտապետ լինել, ամեն, չեմ ուզում բանտի զինվոր է լինեմ, չի նշկում պետ չեմ ուզում բրնեմ գոնը իրա զինվոր պիտի լինեմ, չէ, ընդհանրապես ես չեմ ուզում մեջս մարդ բանտարկեմ, իմ, եվ որ ասում ենք մեկ ասում ա, գիտես եղբայր, մեջս ազատ ա քո հետ, այսինք ինչ, այսինք ես քեզ չեմ պահի, մուրերը չեմ պահի ներսս, խնդիրները չեմ պահի ներսս, ես ազատ եմ, ատես չի մը գայս եմ եկեցի լավ եմ, վաղ ասում եմ, տեսար, ամենը հավաքվել են այս իշտեղ ինձ չէին ասում, այդ ցույց է տալի դու բանտապետ ես աշխատում, շնորհավորում եմ աշխատանքդ, դու պահել ես, խոսում ես ես քո ենքով, ասում ես, Եվ երեկ գիշեր, երբ որ սրանք ամենը մտածում է, և այդ արտակ եղբայրն էլ այդ համարը տվել են, այդ համարը անդադ իմ ուղեղի մեջ աշխատում էր, որ ինձ ազատիր իս բանտիցը, Տեր, ես էլ պետք է ազատեմ բանտիցը, ամեն,
որ իմ ներսը ազատ լինի, այդ դռները բացվեցին եւ ամեն շղթաները ձեռքերից ընկան բանտարկյալների, սա Աստծո հրաշքն էր եւ աղոթենք Տեր, իմ կյանքում հրաշք կար, եւ երբ որ բանդապետն էլ զարթնեց, քնած էր, բանդապետը քնած էր, սիրելիներ, տեսավ բանտի դռները բացված, գիտեք, երբեք մենք բանտապետ հայտնաբերենք, որ հոգևորապես քնած, հոգևորապես քնում ենք, որ չենք զգում, ինչ ա կատարվում մեր հոգևոր աշխարհում ու մեր շուրջ, տեսել եք, չասում եմ, այս եկեղեցին քնած եկեղեցի, մեկը պարկած եկեղեցի, այս հավատացյալը քնած ա, արթուն չի, գիտեք, քնածի ամենակարևոր հատկանիշներից ինչ ա, որ ինքը կարծում ա արթուն, չէ, որ դուք վեր եք թռում, ոյ, բոլոր փողերս տարել էին, ինչ լավա չեն տարել, բայց դու կարծում էիր դա իսկականից ա, եվ մենք որ քնած ենք, հոգևորապես, իսկապես այդ ժամանակ բանտապետ ենք, ու չենք հասկանում բանտապետը, չենք զգում, որ ես իսկը մարդ եմ, այսքան ոխ եմ լցրել իմ ներսը, պահե, խնդիրներ, սրա հետ կռիվ, նրա հետ կռիվ, ու դեմ չեմ, որոշ տեղերում գուցե իրավունք ունես, բայց չարժիր այդ շղթայը, իրավունքը տար Տիրոջ առջև, ամեն, եւ թող Տերը ինքը դրան լուծում տա, բանտապետը արթնացավ, Աստված շատ բաներ կանի, որ մեր աչքերը բացի, շատ բաներ կանի, որ երբ որ մեկին արթնացնում ես, չի սիրում, չէ, մի հատ բզմես, վեր կաց, մամաս երբ որ ձեր վեր կաց, ասում է, վեր կաց եք, արև եկավ բաշին, ժամ ալա 8-ն առավոտվա, արև եկավ, այսինքն կեսօր ա էլ արդեն, ու մենք չենք սիրում վեր կաց, երբ որ մարդը քնած ա, ինքը իր վիճակը չի տեսնում, չէ, բացվում ա, ասենք ոտը դուս ա, տեսքը մի տեսակ, այս ձեռն եկել ա, սենց ա եղել, քնած մարդը, ինքը չի ասում, կողքիները նայում են իր վրա ծիծաղում են, բայց ինքը քնած ա, չի հասկանում, ու դրա համար Տեր երբեմն շարժեր ա թույլ տալիս, որ մենք հասկանանք, որ քնած ենք, ամեն, ինքն է, ինչ աղաղակ, ինչ աղմուկ ելավ, քո երկրաշարժի նման բան եղավ, ու եկեք համաձայնվեք, Տեր, ես համաձայն եմ, դու շարժես ինձ, երբ որ Տերը խոսում ա եկեղեցիների հետ, ասում ա, եթե դու չապաշխարես, քո ճրագակալ ինչ կանեմ, շարժեմ, երբ որ այդ շարժերը լինում ա, Երանի Տերը մեր սրտերը շարժի, ամեն, ասում ենք Զորաբաբելին շարժեց, Կյուրոսի հոգին շարժեց, այսինքն մղեց ավելի շատ նրանց, հիմա ինքը արթնացավ, տեսավ բանտի դռները բացված, սուրը քաշեց, կամեն մեր ինքը իրան սպանել, որտև կարծում էր, թե կապվածները խախել են, գիտեք, սա այն ժամանակն ա, որ մարդը երբ որ բախումների մեջ ա, թշնամության մեջ ա, այնքան մարդկանց հետ մտնում ա բախումների ու հակառակությունների մեջ ու լուսադվում ա կյանքից, մահականչ, գիտեք, օրինակ դուք տեսել եք մեկն ասում ա, մեռնեմ ես մոծակների ձեռից կորցնեմ, դες բան լսել եք, կամ մեկ ասի, վայ մեռնեմ ես ավտոբուսների մարշրուտների ձեռից կորցնեմ, դες բան չեն ասում, կոմ մեկ ասում, ոչ, մերնենք ես ցրտից պրծնենք, ես հետել չեմ լսել, բայց շատ եմ լսել, ասեմ, մերնեմ սրանց ձեռից պրծնեմ, այդ լսել եք, չէ, մերնեմ քո երեսից պրծնեմ, կներեք, բան չեմ ասում, օրինակի համար եմ ասում, ինչի զգում եք, մեծ մասամբ այդ մերնելը հարաբերությունների մեջ են մարդիկ խոսում, չէ, չեն անկապ բաների համար չեն ասում, ուր են մերնում, լավ էլ ապրում են, և այդ մերնելը շատ անգամ դրա այն ժամանակը, երբ որ խնդիրներ կա, բանտարկյալներ ուզում են փախնեն, հաշտություն, ա, չեմ ուզում, ես իսկի չեմ ուզում, ես հավատացյալ չեմ, ես բան չեմ, բախում ուժեղանում ա, սրվում ա, ու ասում ա, ինքը ուզում ա իրան սպանի, պատրաստ ա, սպանի, բայց բար չթողնի, որտեղ ինքը ճիշտ ա ասում, գիտեք, որտեղ բանտապետի տեսակետից սա հանցավոր են ներսը, բանտարկյալները բոլորը հանցավոր են, չէ, բանտապետի տեսակետ, բոլոր բան են, վտանգավոր մարդիկ են, ուզում ա պողոսը, ուզում ա շիղալին,
վտանգավոր են, դրանց պիտի հեռու պահել, շղթայել, Աստված մեզ չի կանչել աշխարհի մեջ բանտապետ լինենք, ամեն, ոչ էլ մեր ընտանիքի մեջ, ոչ էլ եկեղեցու մեջ, ոչ էլ մեր հարաբերությունների մեջ, Տերը մեզ կանչել է, Պողոսյու շիղայի նման աստվածապաշտ առաքյալներ լինել, ամեն, աստվածապաշտ ծարաներ լինել, և բանտապետը հասնում է մինչև տեղ, որ պիտի իրեն սպանի, մահը կարող է շատ անգամ մեզի հասնի, բայց գիտեք է, դա այն պահնավոր, եթե դու արձակես շղթայվածներին չես մեռնում, եթե դու բաց թողնես, մահը տարբեր ձևերով քեզ չի այցելի, որտև Աստուծո խոսքը պարզապես մեզ ասում է, որ հանդարտ սիրտը 18:30-ում առակացի կյանք է մարմնի համար, այսինքն երբ որ քո ներսը խաղաղ ու հանդարտ է մարմին տել առողջ, մեր անառողջությունները 90% սխալ հարաբերությունների արդյունք, տանիքի մեջ, դրսում, ընկերության մեջ, ես չեմ ուզում բանտապետ լինել, կողքինի տասա, այդ աշխատանքից դուրս արի, լավ չի, ամեն, ուզում ներսս հանգիստ ու մաքուրի, և գիտեք, հենց հիմա այս պահին, թողեք Սուրբ Օգին ձեր ներսը ավլի, հենց պարզ բառ ասեմ, ձեր ներսը ուբոր կանի, սրբի ամբողջովին, և ոչ մի մարդ, ոչ մի գերի, ոչ մի շղթայված քո մեջը չմնա, ամեն, որտև իմ գործը Աստծո հետ է, ես ուզում եմ իրեն նմանվեմ, քան թե մարդկանց, և երբ որ այդ դեպքը լինում է, ինք արձակելուր չէր ուրախանում, գիտեք բանտապետ ինչեր մահվուզում, որտով չէր ուրախանում մարդիկ ազատ լինեն, ինքը պիտի երևա, ինքը պիտի մեջ տեղում լինի, ինքը պիտի ես արձակեմ ինչ անեմ, բայց ժամանակն է, որ արձակենք ու բաց թողնենք, որ ազատ լինենք, ամեն, և Պողոսը մեզ ձայնով կանչեց ու ասեց, անձը չար բան չանես, որովհետև ամենքս այստեղ ենք, ամեն, գիտեք մենք էլ շատ անգամ մոռանում ենք այդքան մարդ կա, որովհետև ուզում ենք այդ մարդիկ մեր գերինը լինեն, բայց չի լինի, ես պարձակեմ բաց թողնեմ, և իմ անձին վնաս չի լինի, երբ որ ես խոսամ գերիների, մարդիկը տարիներ շղթայված են մեր մեջ, ու մենք չենք փորձում, եթե մեր կու բառ իրանց հետ խոսենք, ասենք, որ լսի, ես ստեղ եմ, ոչ քեզ վնաստուր, ոչ ինձ վնաստուր, ես շատ մեծ ազնվություն էր տարիներ առաջ, եթե տեսա իրան հետո, ասցին այ մինչև երբ ուզում ես չարունակես, ոչինչ, մի բան էր ասա, դու գնացեք, ձեր եկեղեցիները լցրեք, սենց հարեք, սենց հարեք, անցավ մի քանի ամիս էլ փողոցում կանգնած եմ, առած մեքենա էի, ոտով մետեղից գալիս, մի հատ մեքենա կանգնեց դեմս, տեսնեմ հենց այդ անձնավորությունը, տանեմ տուն, ասեմ չէ, ես կգնամ ներսի, ու սենց այդ, ես էի քեզնից փախչում, դու ես ինձանից փախչում, ասում չէ, չեմ փախչում, չեմ ուզում նեղություն տամ, պատկերացեք, ես նստեցի մեքենայի մեջ, նա սկսեց արտասվել, հենց ըտեղից ներեղություն, լաց, ասեմ, ես ներել եմ, ես խնդիր չունեմ, ես բաց եմ թողել, և մենք պետք ունենք այդ բանտարկյալների հետ խոսենք, ամեն, ոչ թե մեզ ուզենանք ոչնչացնենք դրա պատճառով, շատ անգամ իր հարաբերությունները, սխալ հարաբերությունները կարող է մեզ տանի մինչև ոչնչացման, տեսել եք, չէ, երբ որ Պանի Խիդայ ալնում, օքեանգիստ է լինում, քանի տեսակ մարդիկ կա, մարդիկ կան ընդեղ բանի սեղանի վրա, ոչքեր ոս խոսում են, 5 տարիա չեն եկել, բայց ամեն ինչ իրանց ձեռն ա, տե, դրանց հետ գործ չունենք, մեխում կան շատ հարազատ են, միշտ տեղ են եղել, մեխում բել կա շատ հեռու է, ինչու, որտև խռով էի, որտև չեն եկել, օպարը քանի սաղ այլ է, իմաստիված պիտի գան իրան մոտ, բայց Երանի շուտ խոսեիր, հա, փոխարեն դագաղի տակը բռնեիր, ձեռքից բռնեիր, և մենք սիրներ արժեքի իմանանք են ինչի, որ Աստված մեզ տվել է, են որ ապրում է, են մարդիկ, որ կան, և մենք կարողանանք իրենց ծառայեն, քանի դեռ կան, իրենց այդ բարի լինենք, մենք կարիք ունենք այդ կապը ստեղծել, մենք այստեղ ենք, քեզ մի վնասիր,
եթե այդ մեր բանտարկյալը Պողոսի մոն աղոթողը լինի, ինքը մեզ մի օր կկանչի, ես ստեղ եմ, քեզ մի տանջիր, ես ստեղ եմ, քեզ մի վնասիր, եւ մենք օգնենք, թե ինքներս ազատենք ուրիշներին, եւ թե օգնենք ուրիշներ ազատվեն բանտապետ լինելուց, խոսենք իրանց հետ, որ մի տանջի քեզ, ես քո հետ խնդիր չունեմ, ես ստեղ եմ, եւ դու քեզ մի վնասիր. Այս բանտապետը սկսում է այստեղ իր փոփոխությունը, սկսում է իր նորոգությունը, անձը չար բան չանես, մենք ստեղ ենք, ճրակ ուզեց, ներս վազեց, և դողալով Պողոսի ու Շիղայի առջև ընկավ։ Գիտեք, այսօր աղոթենք Տեր, Սուրբ Հոգու ճրակը վառի, որ ես կարողանամ իմ ներսը տեսնել, ամեն, ես տեսնեմ ինչքան բանտարկյալ կա իմ ներսը, ինչ են եղել դրանք։ Գիտեք, մենք մարդկանց կարող է շատ լավ բաներ ասենք, որ դու սենց ես, դու նենց ես, դու սանից պիտի ազատվես, բայց Աստված, երբ որ մեր ներսը լուսավորում, աղոնայում եմ, ասում Տեր կներես, այնքան էլ ուղիղ չեմ եղել, ուղիղ չեմ խոսել, կներես Տեր դառնություն այլ է, կներես ձևացրել եմ, չէ, ինչքան սենց բաներ կարող է բացվի, երբ որ ասենք Տեր վառի ճրակը, թող ներս վազի, ինքը կարող է այդքան էլ չեր մտա տեսնելը տեղ ինչ կա, բայց այդ օրը բանտապետը շարժվեց, սկզբից ասենք աղոթքը բարձրացավ, շարժումը եկավ, հետո զրույցը սկսեց, եւ հիմա լույսը, որ ներսը տեսնի։ Գիտեք, եւ ինչքան լավ է, որ դու Քրիստոսի լույսի մեջ մարդուն նայես, եթե դու մարդուն սենց ես նայում, մարդը քո աչքին կարող է նսեմանա, բայց երբ քո աչքերին դնում ես Քրիստոսի աչքերն ու ագնոսները, ասես դու այսքան հիասքան չէիր չգիտեմ, որտեվ ես ագնոսներ Քրիստոսի ագնոսներն են, երբ որ դնում եմ մարդկանց Իսուսի աչքերով եմ նայում, եւ մարդիկ ինձ համար փոխվում են ու արժեքավորվում են, եւ նոր աշխարհ է ինձ համար բացվում։ Այդ ժամանակ հիշում եմ, երբ որ մենք վթարի մեջ ենք, չեմ էլ սիրում անկեղծ այսպես բաներ շատ պատմեմ եմ ասեմ, բայց ոչ մեկս մեր մասին չէին մտածում էլ, բոլորս իրար անոն ենք տալի, դու լավ ես, դու լավ ես, դու լավ ես, դու լավ ես, որտեղ մենք արժեք ենք իրար համար, ամեն, հարկ Աստծո, բոլորս էլ իրար հետ լավ ենք, մինչև հետ էլ լավ ենք, հետո էլ լավ ենք, եւ ուզում եմ ավելի շատ հասկանանք այդ արժեքը, լույս ուզեց, ներս վազեց, մենք եկեք մեր ներսը տեսնելու չխուսափենք, ամեն, և գրված է, որ դողալով ընկավ նրանց առջև։ Շլավ է, չէ, որ եթե ձեմ բանտապետությունից ազատվեմ, այն մարդում, որ տարիներ պահել եմ, իր մասին խոսել եմ, բամբասել եմ, դատապարտել եմ, գա օր, որ կարողանամ չոքեմ իր առջև։ Ինքը պիտի գա չոքի, ուրեմն հələ բանտապետ ես դու։ Եթե ինքն է չոքում, ինքը ազատագրվում, ով շուտ չոքի կազատվի, ով ա ուզում չոքի, հարկես Տեր, որ ես սրանց նման չեմ, ասում են մի հատ ուսուցիչ դասավանդում էր երեխեքին Փարիսեցի ու մաքսավորի մասին, հետո ասեց, Փարիսեցին աղոթեց, տաճարում, ասես, փառքես Տեր, ես շաբաթեր գործում եմ պոմ, տասանորդ եմ տալի, շնացող չեմ, անիրավ չեմ, ինչպես ես, մատս ուսուցին գործույստով, որ չոր նստաշ չի, ինչպես ես մաքսավորը, բայց գրված է, որ մաքսավորը պեց իրա դոշին ու ասեց, ներիր ինձ մեղավորիս, հետո ուսուցիչ ասում է, Փարիսեցին ասում է, ես լավ է, որ սրանման չեմ, հետո դասախոսն ասում է, դասատուն ասում է, երեխեք, ինչ լավ է, որ մենք ես Փարիսեցուն նման չենք, չէ, հետո գրքի հեղինակը գրում ասում է, երևի դու էլ, որ կարդում էր ասի, ինչ լավ է, որ ես դասատուի նման չեմ։ Ու մենք կարող շատ անգամ այդ ձև, բայց ասենք Տեր, այդ լույսը վառի, ես մի հատ վազեմ իմ ներսը, տեսնեմ ինչ կա իմ բանտում, ում եմ պահետեղ, ում եմ տարիներով բանտարկել եմ, հետը գործ չունեմ, չեմ, ինքը մի անգամ մի բան ասեմ, մի անգամ հետս թթու ա խոսացել, մի անգամ հետս պատառն ա խոսացել, կծու ա, մռու ա, չէ, մի հատուկ ձևով ա խոսե, ու ես Տեր, ուզում եմ մտնեմ ներս, տեսնեմ, դե ինչ կա, և չոքեց նրանց առջև, սա հիանալի է, երբ որ մենք կարողանում ենք խոնարհվենք,
մեր բանտարկյալների մոտ։ Եվ իրանց ինչ ասեց։ Տերերս, ես ինչ պետք է անեմ, որ փրկվեմ։ Գիտեք, կարող է այս բանտապետը 2 օր առաջ ամնավատ հայհոյանքներն է իրանց տվել, ամնավատ խոսքերն է տվել, բայց հիմա ասում է տերերս, որտեղ հասկացավ ում հետ գործ ունի։ Երբ որ մեր այդ բանտարկյալները դառնան մեր տերեր, երբ որ Տերը ասում է, ասենք պարոններ, այդ ամենից ոչ թե ուզում ասի Տեր Աստված, այլ պարոններ, մեծեր, շեֆ ջան, տեսնում եք, չէ՞, եթե գալիս դուք ես կապած, շուտ քեզ ասում են շեֆ ջան, ոնց որ սենց ասեր, ինչ անեմ, որ փրկվեմ։ Օ, գիտեք, երբ որ բանտապետը հասնում աստեղ Փառք Աստծո, արդեն դառնում է մասնապետ, ամեն, դառնում է խմբապետ, ինչքան լավ պետ կա, ինչ անեմ, փրկվեմ, ես ուզում եմ ես վիճակից դուրս գալ, կա մեկը, որ ուզում է դուրս գալ, ամեն, ես ուզում եմ Տեր ազատվեմ այդ մարդկանցից ու մտքերից ու կարիք ունեմ քո սերը լցվի մեջ, բարձրացնեմ այդ աղոթքն ու գողությունը և մեջս ազատեմ։ Գիտեք, ես իմ բանտով չեմ ուզում գնալ գերեզման, ոչ էլ երկինք կեթանեն ձև, այդ բանտը պիտի դատարկի, դա բանտը չի, դա թշնամին է բանտ սարկ է, լույսերը անջատել է, մտնել է, շղթա, կոչ, բայց տես բաները չկար, երբ որ նոր էինք ապաշխարը, այդ որ դեից առաջացավ, որտեղ դու սկսեցիր քիչ-քիչ մարդկանց բանտարկել քո ներսը, եւ երբ որ նրանց մասին խոսում ես, լավ չես խոսում, ազատիր նրանց, դատավորը Աստված է, ամեն, Տերն է նրանց դատավորը, Տերը պիտի դատի ամենքիս, եւ նրանք ասեցին, երբ որ նա խոնարվեց, երբ որ նրանցից օգնություն ուզեց, գիտեք, մի հատ կապը ստեղծվեց բանտապետի ու բանտարկյալի միջև, եւ երբ որ այս կապը մենք սկսում ենք ստեղծել նրբորեն, արդեն բանտը բաց, բանտը արդեն դռները բացված է, բայց դեռ դուրս չեն եկել, մենք էլ շատ անգամ կարող է մեր հարաբերությունների մեջ մի քիչ լավանանք, բայց դեռ այդ բանտից դուրս չենք եկել, բայց գալիս է ժամանակ, իսկ Պողոս Առաքյալի խոսքը այս է, հավատա Տեր Իսուս Քրիստոսին և փրկվես դու և քո տունը։ Նա ուրիշ բան է խոսում, Պողոսը խոսում է ընդհանուր մեղքերի թողության ու փրկության մասին, ուղղակի ասում է հավատա Իսուսին, այս ամեն բաներից էլ կազատվես, կարող ենք բարձր մեկին ասես հավատա Իսուսին, կփրկվես դու և քո ընտանիքը։ Երբ որ մենք ես բոլորը անում ենք հավատքով, սիրներ, փոխվում է մեր կյանքերը, երբ որ ես հավատում եմ իմ ամենակարող Աստծուն, ամեն ինքը ամենակարող է մարդկանց սրտերը փոխելու, ես հավատում եմ, որ իր սերը փոխող, վերափոխող ու օգնող է, այն ժամանակ ես այդ իմ բանտարկյալների հետ սկսում եմ մտերիմ կապի մեջ ընկնել, եւ նրանք ինձի հավատք են ցույց տալիս, ճանապարհ են ցույց տալիս, հավատք, երբ որ գալիս է, մեր ամեն ինչերը փոխվում է, ամեն, եւ շատ կլինի խոսել, ուղղակի մի երկու կետ էլ ասեմ եւ միասին աղոթենք։ Հավատա Տեր Իսուսին եւ փրկվես դու, եւ տիրոջ խոսքը խոսեցին նրան եւ այն ամենին, որ նրա տանն էին, արդեն սկսում են Աստծո խոսքը խոսել, բանտարկյալներ ու բանտապետը ժողով են անում, բանտապետը արդեն տասնապետ է դառնում, հարյուրապետ է դառնում, վերնատան ավակ է դառնում, որովհետև բանտարկյալներին արձակ, ում որ դու արձակում ես, նրանք կդառնան քո գործընկերները, ամեն, ում որ դու արձակում ես, նրանք կդառնան այն մարդիկ, որ դու կարող ես իրենց այդ Աստծո արքայությունը տարածել ամեն տեղ։ Աստծո խոսքը սկսեց խոսվել, երբ որ մեր բանտերը շարժվում ու քանդվում են, Աստծո խոսքն է գալիս։ Գիտեք, մենք շատ անգամ ինչու ենք իրար մասի խոսում, որտեվ հայտնություն չունենք խոսալու։ Հիշում եմ, մետեղ տարիներ առաջ էր, նստած էին մեր խոմ, մեկից խոսում էին, հետ ասում, լավ, հերիք էլ էդ այդ մարդուց խոսեց, դու լռություն տվեց, բոլորն նայում են իրար, էլ ոչ մի խոսելու բան չկա, ասում են, դե որ մեկի մասին չենք խոսում, խոսելու բան չկա, ասում, կարող եք երկեք, կարենք Աստծո խոսք խոսեն, եւ Աստծո խոսքը գալիս է քանդելու այդ հին բանտերը, որ մնացել է,
Ամենայն դեպս եւ նա նրանց վեր առավ գիշերվա նույն ժամում եւ ինչ արավ խոցերը լվացավ սա էլ հիանալի քո բանտերը երբ որ փլվում ա ու դու արձակում ես ժամանակը մենակ բավական չէ սա նայ գնա էլ քեզ չտեսնեմ էլ հա լավ մերեցի բայց գնա էլ աչքից չերևաս է իմ ովիվ Էդվարդ եղբայր մի անգամ ասենց ասեց ներելը բավական չի սիրել էլ ա պետք ես ես նախադասություն իրանից վերցրեցի եւ միշտ պահում եմ մեջս գիտես երբ որ դու արձակում ես նաեւ պետք է խոցերը վերքերը լվանաս ամեն վերքերը ախր չէ որ ես եմ տվել դու ես տվել Վերքերը չէ որ մեր շղթաներից այլ է, կոճղից այլ է։ Վերքերը չէ որ մեր մտրակներից ու խոսքերից այլ է։ Ուրեմն կարիքա որ ես լվանամ այդ վերքեր։ Ամեն։ Եվ բանտապետ իր ազատագրությունը կատարելա գործում էր, երբ որ սկսեց ամբողջ վերքերը լվանալ եւ այդ խոցերից իրանց ամբողջովին մաքրել։ Եվ իսկույն ինչ եղավ մկրտվեց, ինքն ու բոլոր իրանները, ասենք իրեն մտերիմները, մկրտությունը կատարվեց, թաղվեց ինքը, նոր կյանք եկավ իրա մեջ, ամեն մկրտությունը դրա խորհուրդն ա, չէ՞ գեղեցիկ, ինքը հնազանդվեց Աստծո բոլոր ծրագրերին, ընդամենը մի օր առաջ, ընդամենը մի օր առաջ ինքը, բայց երբ շարժը գալիս է, մեզի դարձնում է, մի սիրո աղբյուր, վերք ենք լվանում, ամեն, սկսում ենք խոց չտալ մարդկանց, այլ բժշկության պատճառ դառնալ, աստված մեզ կանչել է այդ ծառայության, ամեն, որ բանտապետությունից դուրս գանք, ինքն ու իր բոլոր, իր տունն էլ փրկ Աստծո փրկություն է կավ իր տունը։ Երբ որ ես բանտապետությունից դուրս եմ գալիս, իմ ամբողջ տունն ու գերդաստանն առնվում, ամեն, իմ ներսը ազատվում է, իմ ներսի բանտախոցերը դառնում են Աստծո լույսով լուսավորված բնակներ, տեղեր, որտեղ դի Սուրբ Օքին լցնի իր օրհնությունները, և ես օրհնություն եմ դառնում իմ տանը։ Գիտեք, ես շղթայվածը կարող է շատ վիրավորել չլինի, կարող մեկը նա, որ կովրա իշխում է։ Մեկը քեզ գերի արա, ու մի տղայա, կարող է մի աղջիկա, կարող է մի անձա, կարող է մի փողա, կարող է մի տունա, կարող է մի բանա, ինչ որ կա այսօր, թարապես տես բանտիս մեջ, ոչ ուզում եմ մարդ պահեմ, ոչ ուզում եմ շուն պահեմ, ոչ ուզում եմ ավտո պահեմ, ես իմ բանտի մեջ տեր ուզում եմ ոչինչ չպահեմ, Սուրբ Օքիդ գա, ճրակը վառի, լուսավորվի, և բանտի մեջից Պողոս Առաքյալ հետագայում գրում է Փիլիմոնին, ասում է, իմ Օնիսիմուսը մի ստրուկ էր, գողություն էր արել, Փիլիմոնից փախել էր, բռնվել էր, ընկել էր բանտ, Թարսի պես ճակերտներով, հենց ընկել էր Պողոսի բանտը, և Պողոս ասում է, իսկ իմ Օնիսիմուս որդուս համար, որին իմ շղթաների մեջ ծնեցի, չհրաշալի է, չէ, որ շղթաների մեջ առաքյալները ծնվում են ու դուրս են գալիս։ Եկեք սրանք բարեր չլինի, ամեն։ Այս քշեր չեմ ոմ ինչքան ես ժողովից հետո։ Մենակ վերջում խնդրում եմ չմոտենաս, ասես քրոջս թորի համար աղոթի։ Շատ բաներ ենք ասել, թորի մասին ընդհանրապես չենք խոսացել։ Այդ աղոթքը դու ինքդ արա, բայց թող այս քշեր Սուրբ Օքին, չեմ ասում, ձեր կարիքների համար աղոթ կլինի, բայց թող Սուրբ Օքին ներսը որ փոխի թորը դեր կբժշկվի, ամեն, քո ամբողջ գերդաստանը կփրկվի և վերջացնենք սրանով, որ նրանց տարավ իր տունը, նրանց առաջին սեղան դրա, մենակ խոցեր տը լվացի, վերքեր տը լվացի, չերևաս աչքիս էլ, չէ, բանտը փակեցիր, տունդ պիտի բացես, ամեն, հաղորդակցվես, սիրո սեղան նստես, և իսկապես ես տարի ուզում ենք եկեղեցում մեր հաղորդակցությունը շատ ուժեղացնել, ես անգամ խնդրելի, որ պատանեկանը շաբաթ օրերից գոնե ներքևից կիրակի օր հանեն, որ մենք կարողանանք երկար մնանք իրար, ե
Եվ երբ որ մենք հանդիպումներ շատ ունենանք, հարաբերություններ, ընկերություններ շատ ունենանք, շատ հարցեր գլուցվի։ Եվ նրա տարավ իր տունը։ Հայրոսի տանը տասնյակ սկսեց։ Հայրոս բանտապետ է, լավ ներողություն։ Անուն չուներ էս մարդը, բայց էս բանտապետը եղավ տասնապետ։ Եվ ինչ հրաշալի, եւ ասում է ուրախ եղավ բոլոր ընտանիքովը Աստծուն ավատալ։ Ամեն լեզվով թարգմանք ասա, իրանք երջանկացան, իրենք երանելի դառան Աստծուն հավատալով։ Այլևս չեն կարծում կշարունակեր այդ աշխատանքը։ Այլևս նա պիտի Քրիստոսի շղթաներով ինքը կապվեր եւ գնար քարոզեր, եւ մենք մի օր երկնքում իրան կտեսնենք։ Եվ երբ որ լուսացավ զորա գլուխները, եկանուն նվիրականները ու զարկեցին ու ասեցին, արձակիր այն մարդկանց, բայց արդեն ինքը արձակեր, եւ բանտապետն այս խոսքերը պատմեց Պողոսին, եւ զորագլուխներին ուղարկեցին, որ արձակեք։ Եվ ինքը այսպես ասում էր, չէ՞, հիմա դուրս եկեք, գնացեք խաղաղության։ Նա արձակեց բանտից, իրանից, եւ իմ արձակումը քաղաքից։ Ամեն։ Տեր, ուզում ենք մենք էլ արձակենք։ Չեմ ուզում բանտ ունենամ, որ բանտարկյալ ունենամ։ Չեմ ուզում շղթա ունենամ, չեմ ուզում ոչ ունենամ։ Անցյալը թողնում եմ Տեր, եւ ես ուզում եմ բարձրացնեմ Պողոսի ու Շիվայի աղոթքն ու ընկերություն։ Հալելույա, հարգես Տեր։ Տողիկ մեր ներսը մաքրվի ու պսպղա։ Հոմեր միտքը դադարի կռվելուց, ուզելուց, սպասելուց, ենթադրելուց, Տեր, իշխիր մեր մտքերի վրա, մեր զգացումների վրա, իմ ամբողջ էության վրա։ Ես չեմ ուզում բանտապետ լինել։ Ամեն, ես չեմ ուզում բանտապետ լինել։ Ես ուզում եմ մեջս լրիվ ազատ լինել։ Հալելույա։ Yeah.
ես չեմ ուզում բանտապետ լինել Տեր։ Հալելույա, ողորմես Տեր։ Արձակեք սիրներ, բաց թողեք, թողեք գնա։ Կարում եք, կարող ես անունները տաս, Պողոս, Շիղա, Պետրոս, Մատթեոս, Սովորկակ, ես ձեզ արձակում եմ, գնացեք, ես բաց եմ թողնում, ես ներում եմ, ես չեմ պահանջում, չեմ ուզում, չեմ սպասում, ուզում եմ ներսս ազատ, որ Սուրբ Օքին իմ ներսը լցնի, եւ ես դառնամ Աստծո հիանալի գործիք, ինքն ինձ գործածի առատապես։ Հալելույա, եկեք կանգնենք ոտքի։ Ցերը սիրտը սողտեր, հրամեզ այս ուրբ սիրում, կրակով, այդ ցերը սիրտը սողտեր, սե սիրտը սկսպասեք ես բանոտով, այդ ցերը սիրտը սողտեր, Սուրբ սիրուտ գրակով, այդ ձեր է սիրտը սողտեր, է սիրտը սկսպասեք ես կարոտով, թող իմ սիրտը հովինդեր, քո սիրով Սուրբ սրտին նմանի, լսեր Ձայնը սովինդեր, զի այս է աղաղակնիմ էք սրտին։ Այդ ձեր է սիրտը սովդեր, հրամը զայս ու սիրուտ գրակով։ Այդ ձեր է սիրտը սովդեր, զի սիրտը սկսես է։ Բարձրացուք աղոթքն ու գողությունը, բարձրացուք օրհնանքը, եւ թող փլվի այնից, որ դեռ չի փլվի, թող թափվի այնից, որ չի թափվի։ Ուրիշներին մոռացիր այս րոպե, քեզ մեր Տիրոջ ներկայության մեջ, եւ Տեր, ուզում եմ այս իմ ներսի բանտը փլվի, եւ ազատագրվեմ ամեն պիղծ մտքից, ամեն սխալ բանից, եւ մարդկանց էլ արձակեմ իմ ներսից։ Շատ անգամ խոսել ենք, որ պիղծ բաները գնան, բայց սիրներ, արձակենք ատելությունը, արձակենք վիրավորանքը, եւ մարդկանց, ովքեր որ երկար ժամանակ մեր ներսը բանտ արկել են, եկեք մեր ձեռքերը բարձրացնենք եւ օրհնանք բարձրացնենք։ Օրհնյալ ես Տեր, բայց Սուրբ Օքին մեր մեջից իրա երկը կբարձացնի ու բարձացրու քո հոգու երկը։ Ուզում բոլորս բարձացնենք մեր հոգու երկը, մեր հաշտության երկը, օրհնության երկը։ Օրի մարեր ասեմ, այո, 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 Տեր, բարձացու սիրելիս, երկդ բարձացու, արչևում արտություն կա, արչևում կյանք կա, արչևում Տիրոջ շնորհքները կա, հիմա դու արձակիր, հալելույա, թող շղթաները վայր ընկնի, լույսը քո մեջը վառվի, որտեղ դու բանտի մարդ ես, դու ազատության մարդ ես։ Yeah.
երկրն պահում եմ ես քեզ, երկրն պահում եմ միայն քեզ, սիրտի տես, որ սպասում է քեզ ամեն վայրկյան, երկրն պահում եմ հրաժարվում եմ բանտերից, հրաժարվում իմ ներսը կարոցած բանտախոցերից, մարդկանց չխթայելուց, դատելուց, մարդկանց վիրավորելուց, Տեր, սրբիր իմ ներսը, ես արձակում եմ, ես բաց եմ թողնում բոլոր նրանց, ովքեր որ ինձ վիրավորել են, ումից որը սպասել են, ես Տեր ամբողջ Եվ ուզում եմ քո շնորհքը գա իմ վրա, իմ տան մեջ, իմ ընտանիքի վրա, եվ ես ուզում եմ Տեր, բանտապետի փոխարեն, քո ծառայողը դառնալ, Տեր Հիսուսի անունով, Տեր Հիսուսի անունով, Տեր Հիսուսի անունով. Ժական ալելույան բարձրացնենք Տիրոջը, մեր ալելույայով ողջունենք իրեն, կավարտենք, ովքեր որ աղոթքի կարիք ունենան, կարող են մոտենան, բայց հավատում եմ ես ինչ որ ստացել ես, քեզ հետ տանես, չթողնես բանտը նորից կառուցի թշնամին, ամեն, չթողնես նորից մեկին քո մտքի մեջ չխտայի, ես շատ եմ սիրում են խոսքը, որ Տերն ասեց, որ արքայության որդիները Տիրոջ արքայության մեջ կշողան աստղերի պես, ամեն, թողիք մենք էլ շողանք, ամեն, մեր հարաբերությունների մեջ, մեր բոլոր, եկեք բարձրացնենք մեր ալելույան, ամեն, փառք մեր Տիրոջը, ամեն, օրհնյալ է մեր Տերը, ամեն,